Պարոն Երիցյան, այսօր մի քանի ժամ շարունակ հարձակվել է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, վարույթ է նախաձեռնվել պատերազմի ժամանակ ցուցաբերած զինվորական պաշտոնեական անպուտության զենք զինամթերքը սպառազինությունը թշնամուն հանձնելու մասին եւ նախագահը անցնում է վկայի կարգավիճակով այս գործով։ Խոսքը 2023 թվականի հետևանքների մասին է։ Ինչու այն ժամանակ տեղի չէր ունենում այս արձակնությունը, երբ այսպես ասենք հետքերը թարմ էր։ Տեսեք, վարույթը իրոք նախաձեռնել էր 2023 թվականին, 2023 թվականի հոկտեմբերի ամսին ու արդեն այս ինֆորմացիան գաղտնի պահել հնարավոր չէ, որովհետև լրատվամիջոցներն արդեն տարածել են, եթե չեմ սխալվում, համապատասխան հայտարարություն ևս եղավ այդ մասին, որ վարույթը նախաձեռնել է Սամվել Բաբայանի կողմից ներկայացված հաղորդման հիման վրա կամ հրապարակային նրա կողմից հրապարակային հայտարարություններում տեղ գտած տեղեկության հիման վրա։ Մեզ համար ևս զարմանալի է եւ իրավաբանական տրամաբանությունը հակառակն է հուշում, որ դեռևս 2023 թվականի հոկտեմբերի ամսին նախագահը պետք է արձակվեր, բայց այնուամենայնիվ նախագահն արձակվեց 2025 թվականին։ Արձակությունները այսօր 4-րդ արձակությունն է։ Արձակությունները տևել այսպիսի ինտենսիվությամբ արձակությունը, ինչպես նշել եմ ես իմ հայտարարության մեջ, պայմանավորված է բացառապես գործի ծավալով։ Արցախ հանրապետության նախագահը թե այս եւ թե առհասարակ Արցախում տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում նախաձեռնված այլ վարույթներով միշտ ցուցաբերել է պատրաստակամություն համագործակցել վարույթ իրականացնող մարմնի հետ, այսինքն տրամադրել իրեն հայտնի դարձած բոլոր տեղեկությունները եւ այս վարույթի շրջանակներում եւս պատշաճ արձակվում է, այսինքն 4-րդ անգամ է արդեն բավականին երկար տևողությամբ արձակումության է մասնակցում, այսօր օրինակ 3 ժամ տևողությամբ, անցած անգամ 4 ժամ տևողությամբ, նախանցած անգամ եւս 4 ժամ տևողությամբ արձակվել է։ Այսինքն համագործակցում է վարույթ իրականացնող մարմնի հետ եւ տրամադրում իրեն հասանելի դարձած բոլոր տեղեկությունները, երբևէ չի խուսափել հարձակվությունից եւ այլն։ Ինչ վերաբերում է լրատվամիջոցները, տարբեր լրատվամիջոցներում տեղ գտած այն տեղեկության իբրև նախագահը ձերբակալված է, նախագահը կանոնավորված է, ունի մեղադրյալի կարգավիճակ եւ այլն, սրանք իրականության հետ որևէ աղերս չունեն, այդ վարույթի շրջանակներում նախագահը ունի բացառապես վկայի դատավարական կարգավիճակ։ Դուք հարցաքննությունների ինտենսիվությունը բացատրում եք գործի ծավալով, բայց այդուամենայնիվ կա արդյոք քաղաքական պատճառ, հաշվի առնելով այն, որ Արցախի նախագահի ընտրություններ են սպասվում, այդ ընտրությունները այդպես էլ տեղի չեն ունենում, տեխնացու չկա, եւ արդյոք այստեղ նախանշաններ կան եւ ինքը նախագահը տեսնում է որ նախանշաններ իրեն այսպես լրացնելու։ Եթե դա կապենք այն փաստի հետ, որ արձակնությունը տեղի ունենում հենց այս պահին, այսինքն 2025 թվականին, կարող ենք որոշակիորեն այդպիսի հետևություն կատարել, այդպիսի հետևության կատարում առհասարակ այդպիսի դիրքորոշում ապրելու իրավունք ունի, բայց անձամբ ես չեմ կիսում այդ դիրքորոշումը եւ չեմ կարծում, որ իրեն հարձակնելու ներկայիս վարույթի իրականացնող մարմնի գործողությունը որևէ կապ ունի դրա հետ։ Այո, Արցախի հանրապետության նախագահի նկատմամբ քաղաքական հետապնդումներ իրականացվել են բազմիցս, սկսած իրեն պատկանող ավտոմեքենան գրավելու հետ եւ ավարտված չգիտեմ այլ գործողություններով, այլ վարույթներով, թեկուզ Արցախ հանրապետության ներկայացան դարպասները ջարդելով եւ այլն, բայց այնուամենայնիվ կոնկրետ այս վարույթը քաղաքական հետապնդում նախագահի նկատմամբ ես առայժմ համարել չեմ կարող կամ այդպիսի հայտարարություն առայժմ չեմ կատարել։ Հաշվի առնելով այն, որ այս վարույթը նաև հարուցվել է Սամվել Բաբայանի պրոիշխանական հայացքներ կիսող Սամվել Բաբայանի հայտարարությունների հիման վրա, կարող ենք համարել, որ սա նաև հետապնդում է կամ այդ հետապնդումը դեռ իրենց երկար սպասեցնել չի տա, ցավալիորեն։ Վարույթի իրականացնող մարմինը մեզ պաշտոնապես պարզաբանում է, որ այս վարույթը ավելի շատ ունի պատմական նշանակություն, այսինքն հետագայում չի բացառվում, որ որևէ պարագայում այս տվյալները կգաղտնաձեռնվեն եւ սա կդառնա պատմություն, ինչպես օրինակ սովետական միության ժամանակ խմբված գործերն են հետագայում գաղտնաձեռնվել եւ դադարեցել է, այսպես ասած, սովետական պատմություն նույն ձևով սա ավելի շատ պատմական բնույթ է կրում։ Սամվել Բաբայանի հայտարարությունները ինչ նշանակություն կարող են ունենալ, հատկապես հաշվի առնելով, որ ինքը պրո-իշխանական հայացքներ ունի։ Սա գործի վրա կարող է հետևանք թողնել, թե ոչ։ Տեսեք, Սամվել Բաբայանը, տեսեք, ես հիմա եթե իմ մեկնաբանությունը տամ այս ամեն ինչի կապակցությամբ, ես կդառնամ որոշակի նախաքննական տվյալներ բացահայտած, անավանդ հաշվի առնելով նախագահի այն հարցերը, որոնք հնչեցվել են Արցախ հանրապետության նախագահին եւ այն պատասխանները, որոնք տվել է Արցախ հանրապետության նախագահը, այդպիսի դիրքորոշում եւս չեմ կարող հայտնել, որ
ցավը նախագահի կողմից ձեռնարկված գործողություններ են կամ այդպիսի գործողությունների հետևանքներ են, այնուամենայնիվ դա բացառել եւս չեմ կարող։ Իսկ ճիշտ հասկացեք, հիմա պայմանավորված նախաքննական տվյալների չբացահայտելու իմ պարտականությամբ ես պետք է զերծ մնամ որոշակի հայտարարություններ կատարելուց։ Եթե կատարեմ այս կամ այն հայտարարությունը, բնականաբար պետք է հիմնավորեմ իմ այդ հայտարարությունը եւ պետք է հղում կատարեմ նախաքննական տվյալներին։ Իսկ ես փուլում ես դա անելու հնարավորությունից զերծված եմ։ Շատ լավ, վերջին հարցը մասնավոր հարց եմ տալու։ Եթե չեք ցանկանում, հիմա որտեղ որ շտապում եք դուք, էլի գործի հետ առնչություն ունի այս գործի, թե։ Ներողություն, բայց կրկին չեմ կարող պատասխանել այդ հարցին։